عيني بتي خالي مو ديب بغزاير لبشت إلى كيوما سوق اليمالي هرلاهو منلي مدري جميلي مريكا جاني عيلة خلما خاخا بتي خالي جاشو كنانا خليت هيمين كيول كيوما كوربو كوربنلي برچل البرچاچي منو باكورن ايچنا جوان كيني هيد تاني هي يمي خليتا ألماني أتلوشتا يبت كيوما يمي تونيل يا بروني كيوما لها كاتن شو در أبغ تشلو ليتا دا لها أني شما دور لبي شي يبغ كيوما بلك دا لها خطيتا ناتيني يبلو بران ديرغ چس يمن شلام دايو أخر شباب تبغي اليوم تهدى تاتوراي وجول ختيل بريش تومتا اتوريتا ناخاشي تتل بوچامو كمشاتا تريتلا شي تتل بوچامو تلايتلا هل دان شي تتل بوچمانيا مو اربي تي خمشا اتورايو تدوني ويادا تويلا اتورايا ايو مامو تيتولا شابا بتابا هذا وجو اخنا دينان در وقت تخرخوناني سهد ديان قدن جرم داني اني بجراها داني من دای مویده آنا خاجه آده بیان که چلوخون تن نویتون باسیم قتل خطون تیتون ایوم بدخاروتون ایوم او جو بدخارو نجوم آواتن ایچه تو جویوم این جو ارمینی بخایا و جل دنیا که تو جویوم بجور شوهار میتینگ بدخارو نایوم و ما دوینا که ترکیه که جرچ آمندی پاش قبیله ظلومی که دویدون بریش دنی اون وات چرسیانا جر پاش قبیله آویتون چلوخون باسیم بخایا آگلی باره گام نه آی سور اتوراگان همایکه آیستان دغه مرز و شردانی موت آن مخدویری اتوری نهاتاکنری چیم چنگ مراتل یف چنگ مرانا هیشو منگ یف با هنجو منگ ور آیس وچرا گورتو چون آیس دغه اسپانو چون انتون وی وچرا گورتنری کومی ترکیایی کومی ور ایس پاست کاتاره لیوره من ایس کریستونیا جورت نری نگات مام هایری هوی نری آسوری نری یه میوس از گری بور پناگو من عثمانیان ترکیه وستی درانی تیل نلوف شنورا گال چونه مایدوم دیز بوره سور ستغک هیشو میک یه پا هنجو میک بور آیس پاس دایس وچرا گورتو چونه انتون وی یه داتا پارت وی منک داتا پارتو منک یه هیشو پا هنجو میک ایس ازو میم آسل بور آیس اوگوستوسی یوتین Ամբողջ աշխարհում աթորական համայնքները իրենց միտինգներով եկեղեցիներում հուշարձաների մոտ իրենց ուրեմն ձայն են բարձրացնում աշխարհով մեկ, որ աշխարհը տեսնի և ընդունի և դատապարտի ոչրագործներին Օսմանյան Թուրքիային, որ կատարեց այդ ցեղասպանը։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ բոլորիցս և խոսքը փոխանցում եմ մեր պարոն Ռազմիկ Խոսրոևին ինքունից ասել։ Ասեմ, որ առավել եվս այսօրերին և ամբողջ աշխարհը զբաղված է ցեղասպանության, առավել եվս ասորի ժողովրդի համար, որ այսօր Իրաքում ամբողջ արևելքում քրիստոնյաները ամենօրյա կռիվ են մղում իրենց գոյության համար, իհարկե այս ցեղասպանությունը ասորի ժողովրդի համար շատ կարևոր է, որովհետև նախ և առաջ ձերք է բարձացվում, սուր է բարձացվում քրիստոնյա ժողովրդի վրա։ Մանավանդ, որ ասորիները, որը ավելի շուտ են ընդունել քրիստոնեությունը և մեծ նպաստ են բերել համաշխարհային քրիստոնեության հաստատմանը և տարածմանը, ես կարծում եմ այն, ինչ այսօր կատարում է Մոսուլում, Իրաքում, Սիրիայում քրիստոնյա ժողովրդների և հայերի և ասորիների հանդեպ, սա ոչ միայն պիտի դատապարտեր, այն նաև անկախ դրանից, թե քանի ասորի կա աշխարհի որ անկյուն, պարտավոր է իր ձայնը բարձրացնելու դրա համար և ոչ միայն ասորիները, այն նաև աշխարհի քրիստոնյա ժողովուրդը, որովհետև ամեն 100 տարին մեկ այսպիսի մի աշխարհը խելագարվում է և սկսվում են այս անիծված ցեղասպանությունները։ Ինձ հաճախ հարցնում են, թե ովքեր են ասորիները, որտեղից են եկել և ուր են գնում։ Իդեպ ասեմ, ես չգիտեմ որևէ ազգ, եթե 2700 տարի պետականություն չունենար, նա ընդհանրապես այսօր գոյություն ունենար, թե չէ։ Ուրեմն Ալլահին, որը իր աչքը միշտ պահել է այս ժողովրդի վրա,
ես կարծում եմ այս ժողովուրդը դեռ կապ կլինի եւ պահանջներ ունի ոչ միայն աշխարհից, ոչ միայն Թուրքիայից, այլ նաեւ Աստծուց, որովհետեւ ասորիները ինչ լինի, չլինի, Աստծո ստեղծած ժողովուրդ է, որովհետեւ միջագետքը դա համարվում է երեք ասվածների խաչմերուկ, որովհետեւ դեռ աշխարհը երկար է եղել մարգելու Ասորստանում միջագետքում ծնված աստվածներին եւ Եհովային եւ Քրիստոսին եւ Մուհամեդին, սա այն առավելությունն է, որի մեջ մենք գենետիկորեն կանք, եւ թող աստված իր աչքը պահի ժողովրդի վրա իր ցանկություններով։ Միաժամանակ, ինչպես Արսեն Միխայելովը ասեց, մենք իհարկե բազմիցս մեր շնորհակալությունը հայտնել ենք Հայաստանի կառավարությանը այս մարդասիրական վերաբերմունքի համար, որ նա ունի ոչ միայն քրիստոնյա ասորի ժողովուրդը, այլ նաև բոլոր ազգային փոխկապակցությունների համար։ Այս հողը մերն է, այս հողը մերն է, որտեղ հողը դա Աստծուն է, իսկ ասորիները Աստծոս ստեղծած։ Թող Աստված աչքը պահի մեզ վրա։ Շնորհակալություն։ Ես կուզենայի, որ բոլորը արտահայտվեիք, և կխնդրեմ, ով ասելիք ունի այդ պահին, խնդրում եմ, խնդրեմ։ Նախ ներկայացնեմ, ոչ թե ես։ Նախ ես կուզենամ ներկայացնեմ մեր ժամանակի լավագույն դերասաններից մեկը, Ջանիբեկյանը, Մուրադ Ջանիբեկյանը, որը նաև իր արժանի տեղ ունի ոչ միայն հայ-թատերական արվեստի մեջ, այլ նաև իր ամբողջ հավատքով մեզ աջակցող և ասորիների հետ իր ընդհանուր համակարգը գտնվող մարդ է, որտեղ ինքը նաև ծիզերական ազգին ներկայացուցիչ է։ Արգելի ներկաներ, արգելի մեջ հայրենակից ասորիներ, որովհետև նա անմարդը, որտեղ որ ծնվում է, ապրում է, դա էլ հայրենի։ Մենք կարիք, եթե պիտի ունենան ուրիշ ազգերին պատմելու գենոցիդը ինչ բան է նրա վիշտը, ապա մենք իրար պատմելու կարիք չունենք, որովհետև բոլոր սեփուն ճակատագրին են արժանացել, այդ մրմուրը, ցավը մեր արյան մեջ նստած է։ Գուցե ժամանակը փորձում է խարապել այդ ցավը, բայց երբեք չի կարող նրան հիշել, որովհետև իսկապես այդ գենետիկ եկող հասկացողությունը մեր պապենական աշխարհից է եկել արդեն հարյուրամյակներ, և մեր պապերը մեզ սովորեցրել են ինչպես ստեղծել, բայց ինչ որ կիսատ են թողել սովորեցնել, թե ինչպես կարելի է ստեղծածը պահպանել, ու եկել են վայրագները իշխելու մեր ստեղծածով ապրելու, որովհետև իրենց ստեղծել չգիտեն։ Եվ ինչպես ասում է մեծ ֆրանսիացի գրող Վիկտոր Հյուգոն, այստեղ ամեն ինչ ավերված է տակնո վրա եղած, հաստատ էստեղով անցել են թուրքերը։ Հողը բնության մայրն է և իր իսկ գերեզման, ինչ ծնում այն էլ թաղում է, բայց Տերը իր նմանակով ստեղծել է մարդուն իր առահեղ հիշողություններով, որտեղ անցյալի հիշողությունը ով չունի, նա ապագա չունի։ Այլապես, ինչպես ասում է Հրանտ Մաթևոսյանը, հրեն բաց դաշտում կովը առանց հիշողության արածում է, մինչդեռ քիչ առաջ իր Զաքի երերջին են մորթել։ Եվ Տերն էլ իր կամոք ժամանակը գալիս է, մենք իր կատարող զինվորներն ենք, արդեն հուշում է, որ պետք է մեջքի տված, ուսուսի տված մերը պահանջեն։ Մի խոսք կա շատ հետաքրքիր, ասում են, եթե ուզում ես խաղաղություն, ապա պատրաստի պատերազմ, և սա ճշմարտություն է։ Գիտեք, շատ երկխոսոր պետություններ, ինչպես առաջ մենք էինք ասորիները, հայերը, հիմա շատ երկխոսոր պետություններ իրենց կամքը հանգիստ կարողանում են թելադրել աշխարհին, բայց չմոռանանք, որ երբեմն փոքր եկեղեցիներում էլ են մեծ պատարագներ վավերագրել։
Եվ թող Աստծո կամքը լինի եւ իմ աստուծունը, որով մենք առաջնորդվենք, որովհետեւ դա է գրավականը մարդու, որը վերաբերվում անցյալին, այսօր վաղը Խավիթյանը սանը։ Ես ցավում եմ ողնարում։ Հարգելի ժողովուրդ, այսօր շատ ցավալի օր է, ակնհայտ օր է, որտեղ ապրել 24-ին հայերին են գտնվում միլիոնի քիչ, իսկ ապրելի 7-ին, նման օգոստոսի 7-ին, մոտ մի միլիոնել ասորիկներ են գտնվում։ Աստված վիրև, Աստված դի նաև ասորիկների վրա, որ իրանց հողը, իրանց ջուրը, Սեմիրամիդայի այգիները պետք է հետ վերադարձի, Մենք ոչ նորակալություն մեր հայ ժողովրդից, որ այսօր օրինակով մենք 172 տարի իրար հետ ապրում ենք, մեր մեջ ոչ մի տարբերություն չի եղել, միշտ ապրել ենք համերաշխ, միշտ ապրել ենք խաղաղությունով, միշտ մեկ մյուսով օգնել ենք ու մենք պարտավոր ենք մեկը մյուսին օգնել, որ մեկ էլ հասորդներն էլ հասնեն իրանց նպատակին։ Ես շնորհակալություն եմ պարոն Միխայլովին, որ այս հուշարձանը տեղավորեց, շնորհակալություն մեր կառավարությունից, մեր նախագահից, որ առանց մերժելու, ասեմ, այս ժողովրդի ջանը, հələ մենք պետություն ունենք, այս մարդիկ պետություն չունեն, հասնենք այդ օրը, որ ասոնդները պետություն ունեն։ Ես ունարում Յուրի Բադալով, Արձնի համայնքի բնակիչ, բայց հիմի ապրում է Ռաստովում, պատվավոր, ուրեմն բնակիչ է այսօր Արձնի և Ռաստովի ինչի չէ, Ռուսաստանի Դաշնության, ընտրում եմ ջերջոր մի երկու բարընտուզ ասել։ Սզման, Սյուր է ջուրը, ուտի հրիալ Ավի բասին, արդում բասին արդում, ոտ ամջ մուտրել դաշտ, դաշտ շուլը, լամ դանը շովի խմճաշին են նաշուն, հալը ատը շուլը ել պիկը, մրյա բետ ալավ, ալա ետն ուղում, ետն ալդի են դա ժշկանով, կատու գյում ակնատի է, զմի է, ուտար, տախմանտը, հուրտիտ մլլատ հդի է, ուժ մրյա ալամանտինի կտ اخنن داریم مچویت ها زیره دف جدی ناشید جوار نخی خخت دانه هد رم نشین خی خانی خدیم خمینه خمینه بیشانه ملتنه یاسور ملتیه خدیم ملتنه آبی باسیمه راب رازوی تکلم من چل من جورانت هایستان ده کتود نیومه من چل من دیاتی رسیه ده درمنه ده چل بیته بزمای بغدای بزیاری نانه بیدنشی نکن ات خفت شنی ات پدر که مریا علا یویل بیخیل جو خود مسیر آجا آوی تو باسی می چلو چمت دیتو آشی دخی تا جمت نیانی مریا داوید نیانو بدیلا کبوس را جانا یا خطا تیلا شاره تو بیتلا رفت تو دست دو دفعی شاش مرادا دو باسی آیتون باسی